Հովի կաղացարան համեցեք։ Շնորհակալություն։ Պարոն Դավթյան, դուք ձեր զեկույցում նշեցիք, որ 21 թվականին կարող է թվերը մի փոքր սխալ ասեմ, կներեք, որ 21 թվականին 57% է եղել բացահայտումը, 20 թվականին եղել է 51%, 55. Հարց այս իմաստով, ի՞նչ հատ տեղի ունենում է մնացած տոկոսների հետ տարիների ընթացքում, մեկ, և նաև այդ 57%-ը, որ մենք ունենք որպես բացահայտումների ցուցանիշ, միջազգային պրակտիկայի իմաստով, լավ, վատ, միջին, այդ գնահատական, եթե կարող եք, խնդրեմ, և ևս մի այսպիսի հարց, ենթադրենք առերևույթ գոյությունի մի գույք, որը ենթադրյալ ապօրինի հարստացմամբ ձեռքբերված է, և այդ գույքի տերը, ասենք, օտարի այդ գույքը, խնդիրը վերջանում է։ Շնորհակալություն։ Բացահայտման հետ կապված, ընդ որում ասեմ, որ մենք, եթե նայեք ավելի վաղ, ասենք 5-6 տարի առաջվա վիճակագրությանը, այն ժամանակ լրիվ այլ մեթոդոլոգիայով էր վիճակագրությունը վարվում և հնչում էին այսպիսի ծուցանիշներ, 97%, 98% բացահայտում և այլն։ Բնականաբար, մենք հաշվի առնելով այն, որ մեզ իրական պատկերն է պետք, որպեսզի հստակ եմ նաև կազմակերպվի մեր աշխատանքը, մենք անցանք միջազգային չափանիշներին համապատասխան առավել օբյեկտիվ մեթոդոլոգիայի, դրա համար ունենք այսպիսի պատկեր։ Այս պատկերը իր օբյեկտիվությամբ հանդերձ միջազգային, այսպես մեր գործընկեր կամ այլ երկրների համադրության տիրույթում վկայությունն է ըստ էության հանցավորության վիճակի նկատմամբ պատշաճ վերահսկողության։ Իսկ ինչ վերաբերում է չբացվածներին, ապա դրանք այսպես կոչված դատավարական լեզվով ասած կարող են կասեցվել կամ շարունակվել քրեական գործի, շարունակվել դատավարական վարույթում մնալ, որովհետև դրանցով մշտապես պետք է իրականացվի աշխատանք, որպեսզի բացահայտվի։ Այսինքն, ինչ որ մի ժամանակահատվածում, եթե դրանք չբացահայտվեն, ուրեմն այլևս անելիք չունի, դատավարական լիազորությունները իրականացնող մարմինները այդպիսի կարգավորում չի կարող լինել։ Ինչ վերաբերում է ապօրինի ծագում ունեցող գույքին, եթե գույքը վաճառվեց, այդ գույքի համապատասխան միավոր, այսինքն պարզվեց, որ այդ գույքը ապօրինի ձեռքբերված գույք է, այդ գույքը իր արժեքով մտնում է համապատասխան անձից բռնագանձման ենթակա ընդհանուր արժեքի մեջ, կմնա գույքը, այսինքն բռնագանձման պահին կլինի մեր տրամադրության տակ, ուրեմն կբռնագանձենք համապատասխան գույքը, գույքը մնացած չի լինի, ուրեմն այդ գույքին համարժեք արժեքով նրան պատկանող այն գույքային միավորներից իրականացվի բռնագանձում։ Արձագանք։ Շնորհակալություն։ Եվ այդ մարաշի հարցի հետ կապված, այդ տոկոսները, որ մնում է, որ մնում են չբացահայտված ընթացիկ տարում, ստատիստիկա ունենք, թե հետագայում նրանց որ մասն է հետագայում բացահայտում, թե այդպիսի հաշվարկ չկա։ Ոստիկանությունն այդպիսի առանձին հաշվառում վարում է նախորդ տարիներին կատարված չբացված հանցագործությունների բացահայտման տոկոսներով, և ոստիկանության նույնիսկ պաշտոնական կայքում, եթե չեմ սխալվում, հնարավոր է ցուցանիշները տեսնել։